կարևոր բան կուզեի ասեի։ Խանութը կարա եղնի ձեր սեփականությունը, տունը կարող է եղնի ձեր սեփականությունը, ավտոմեքենան կարող է լինել ձեր սեփականությունը։ Ոնց կը վերաբերվի մարդկանց, մարդկանց տեսակներ կա, որ մարդուն է սեփական կա։ Ոչ մարդն է կնոջ սեփականությունը, ոչ կնիկը մարդու սեփականաշնորհումն է, սեփականությունն է, ոչ երեխան ծնողների սեփականությունն է։ Մարդը ոչ մեկի սեփականությունը չէ։ Մարդը շնչավոր էակ է։ Մենակ անշունչ բաները կարող են սեփականություն համարվել՝ տունը, ավտոմեքենան, խանութը և այլն։